Այսօր Հայաստանի Հանրապետության Արցախի ներկայացությունում տեղի ունեցավ 44-օրյա պատերազմում զոհված տղաների հետմահու պարգևատրման արարողությունը, որի ընթացքում հետմահու արիության մեդալով պարգևատրվեց նաև Կալեն Հովանես Միկոյանը։ Փառք ու պատիվ մեր բոլոր տղաներին։ Այսօր մենք իրականացնելու ենք երկարական մեծարման միջոցառումը մեր հերոսներին ներված։ Իհարկե, սա պետք չէ մեր հերոսներին, ուղղակի համարի ուշադրություն նրանց նկատմամբ, որ նրանք երբեք չեն մոռացի ինչ-որ չափով սպորտան ձեր ոսկի և միևնույն ժամանակ նաև այն կգրի դասերակցական աշխանակություն մեր երիտասարդների ճիշտ դասերագրելու։ Իհարկե, ուշացման համար պիտի ներողամիտ ունենք, քանի որ պատերազմի ժամանակ մի քիչ դժվար է բոլորին, այսպես ասած, ֆրանկները ծանոթ լինել, նախորդ մնալ, կամ չգիտեմ ինչ, բայց շնորհիվ Պիկին Լիանը մենք կարողացանք պատրաստել Շենգավիթի և Արաքիրի այդ փոքը միլիարդների կատարած հրագործության հետ, մենք հրամանատարների հետ կապ հաստատեցինք, և նաև պիտի մենք հանգամանք հաշվարկենք, որ այն զորամասը, որ ձեր հարազատները ուղարկված են եղել որպես հայաստազորայինը, այդ զորամասը հիմա չկա, կազմալուծվել է, և նրա ինքերի վրա մեկ այլ զորամասը ստեղծվել, սպաների մեծամասնություն էր անհանգստությունը ցրված են ամբողջ Հայաստանում և Արցախում, մի քիչ դժվար է եղել, որպեսզի նրանք այդ միջնորդագրել է ժամանակին ներկայացնեն։ Նա այն դեպս նորից են գտնում, մենք Տիկին Լիանայի հետ իր հետ պատրաստելով փորձել ենք հրամանատարներից նաև ճշգրիտ ինֆորմացիաներ հավաքել և արժանացնել մեր հերոսներին իրենց սխրանքների ու կատարած սխրանքների արժանի պարգևների։ Գիտեք ինչ, Արցախը եղել է մեր ազգի սուրբ, այսպես ասած, պարասներից մեկը, մեր հայրենիքի սուրբ մասերից մեկը, և դեռևս առաջին պատերազմի ժամանակ, Կարուրիայի ժամանակ և վերջին 44-օրյա պատերազմի ժամանակ, գիտեք, որ ինչքան տղաներ են մեզ կյանքը զոհաբերել հանուն Արցախը։ Դուք մի բան պարզ պիտի գիտակցեք, մենք չենք պարտել Արցախը, Հայոց բանակը Արցախի բանակի երկու չի պարտել։ Այդ որ բանակություններով մենք երեք շրջաններ ազդեցինք Ադրբեջանին և նաև ասի առանկան հանգամանք, որ Արցախը և Հայաստանը պատերազմում ուղեր 80 միլիոնով, 10 միլիոնով Ադրբեջանի դեպքում։ ՆԱՏՕ-ի ամենա, այսպես ասած, երեք ուժով բանակներով ունեցող մեկ պետության հետ հաջաբար կրվել են մեր տղաները, նորից են ուղում։ Շնորհիվ նրանց, շնորհիվ ձեր հարազատների, Արցախ այսօր կա, ճիշտ մի քիչ սեղմած,
մի քիչ փորձված տարածներով, բայց Արցախը շնորհիվ մեր տղաների, շնորհիվ այսօրվա սահմանում կանգնած ձիմորների, այսօր կանգնում է և գոյատևի հազարամյակներ։ Այսինքն նրանց կապարածը ապարդում չի եղել։ Արցախի ժողովուրդը գնահատում է, հայ ժողովուրդը հայ ազգը գնահատում է, ժամանակ է պետք, որպեսզի սպիանան այդ ոչտերը չի մորացնում է, բայց սպիանան, պետք է համարաժեստ, որպեսզի գիտան բողերդները, կայտ այն գինները, միուղաց ստեղ հարազատին, կործրած հարազատին, ամեն որ երեխանները այդ օջախում մեծացող երեխանները կտասիրակով նրանց մոտով ձեր իրերը պարտադիր կիմանան նրանց մասին և այդ անկյուններում և կախեք նրանց այսօրվա ձեզ հազմուր պարտյունները սարևս մեկ անգամ կզգաստացնի այդ հյուրին, այն այցելուին, այն երեխային, որը անպայման այդ կծանոթանա այդ անկյանը։ Ես ունի շնորհակալություն այդ ձեզ բոլորին, առաջին հերթին ծնողներին, որ դասիրակել են նման տղաներ, երկրորդ հերթին այն կանանց, ովքեր հայրենասիրական ոլորտում ստեղծել են հայրենասիրական մոտքով ավելություն, որ ոգեշնչել են և ուղարկել են այդ ոգով նրանց պաշտպանելու իրենց իսկ հայրենիքի մասը Արցախը։ Արցախի ժողովուրդը ձեր կողքին է, Արցախի իշխանությունը ձեր կողքին է, ընտրում եմ որպեսզի ուշացման առավ նորիցուրիս մեր ուշացման առավ նորիցուրիս մերով դինեք, բայց նաև ձեզ հանկանում եմ բոլորի ուժախների երջանկություն, թող երեխեք ունեցանա, ունեն ոգով ինչպես ոգով ունեցել են մեր ուղաները։ Ղեկավարվելով Արցախի Հանրապետության Սահմանադրության 93-րդ հոդվածի 24-րդ հետո և ընդունելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական պարգևների մասին օրենքը որոշումը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հակառակորդի ցանցազերծած լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության ու կզախության համար պարեստազորի սերժան Ալբերտ Գևորգի Հովսեփյանին հետ մահու պարգևատրել արիության համարտադրությունը։ Հոդվածի 21-րդ կետով և հիմք ընդունելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական պարգևների մասին օրենքը որոշումը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հակառակորդի ցանցազերծած լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության ու կիզակության համար պարեստազորի սերժան Յուրի Հովսեփի Օհանյանին հետ մահու պարգևատրել արիության համար մեդալը։ Բամբա,
Ղեկավարելով Արցախի Հանրապետության Սահմանադրության 53-րդ թվականի 21-րդ կետը եւ հիմնվելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական պարգևների մասին օրենքը որոշում եմ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հակառակորդի սանձազերծած լայնածավ առազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելու ստիպված հանրային ազատության համար պահեստավորի Սերժանտ Մարիկ Տիգրանի Հարտաշյանին հետ մահուկապ պարգևատրել հանրային համար մեդալը։ Որոշումը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հակառակորդի սանձազերծած լայնածավ առազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելու ցուցաբերած անձնության ուսուցիչության համար պահեստավորի Շարքային Պետրոս Արտուրի Ղազարյանի հետ մահու պարգևատրել անձնության համար մեդալը։ Ավարտելով Արցախի Հանրապետության Սահմանադրության 23-րդ թվականի 21-րդ կետով և հիմնվելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական պարգևների մասին օրենքը որոշում եմ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հակառակորդի սանձազերծած լայնածավ առազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելու ցուցաբերած անձնության ուսուցիչության համար պահեստազորի Շարքային Տիգրան Վիչեսլավ Սահակյանին հետ մահու պարգևատրել անձնության համար մեդալը։ Ղեկավարելով Արցախի Հանրապետության Սահմանադրության 53-րդ թվականի 21-րդ կետով և հիմնվելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական պարգևների մասին օրենքը որոշում եմ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հակառակորդի սանձազերծած լայնածավ առազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելու ցուցաբերած անձնության ուսուցիչության համար պահեստազորի Շարքային Աղասի Վահրամին Դեժանյանին հետ մահու պարգևատրել անձնության համար մեդալը։ Ղեկավարելով Արցախի Հանրապետության Սահմանադրության 93-րդ թվականի 21-րդ կետով և հիմնվելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական պարգևների մասին օրենքը որոշում եմ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին հակառակորդի սանձազերծած լայնածավ առազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելու ցուցաբերած անձնության ուսուցիչության համար պահեստազորի Ավագ Կարեն Հովանեսի Նիկոյանին հետ մահու պարգևատրել անձնության համար մեդալը։ Քիչ առաջ ես ասացի, որ Շումարի Պուտինյան է մենք հարագացվել եք այդ գործընթացը։ Միևնույն է, մենք ազգության մենք ուղղակի չենք ուղղակ, որ չենք են ուղղակորելի կան, ուղղակի ժամանակ է պետք, որ ուզում մենք հանդրականակ մաց պայդորությունը չոր ազգում։ Շումարի Պուտինյան է մենք այդ տարածքերի և Շենգարակի տղաների հայտազորայինների մասին մեծ պարգևատրման առավելություն իրականացնենք։ Այդ մասին ես պատմեցի մեր Արցախի մայրերի հայրական քաղաքացիության մայրերի խորհրդի
նախագահին Միքայելյանին, Հասմիկ Միքայելյանին, ու անմիջապես նա արձագանքեց, և միևնույն ժամանակ գիտեք, կա ուզում նաև դուք տեղյակ ունեք, որ Հոսեփն էլ արժանացել հարևանության մեդալը, որ անմիջական ժամկետային զինվորը, որ եղել է ձեր հարազատների հետ, և ուները նրանց իրավորներին կարահանելը, ուներ ներկայացուցիչը, պարոն Ղազարյանը կներկայացնի քաղաքարազդանում այդ միջոցառում ուկացել է հարազատների և այդ պարգևը կհանձնի հարազատներին։ Եվ Արցախի մայրաքաղաքների գրուպը Պուտինյանն է պարգևատրում մայրաքաղաքային երախտագիտությունը։ Thank you.